en plein nord, dis-je de Rahena. Ora e Sinje! Ja, Gago, ez duelesik, Tarusik inez tanto ezape! Յուր, ասում եմ են մարզման ժամանակ ասացած ու մեր վերաբերվում։ Մալեն։ Գնդակ! Ոսկուս շիարա։ Ամի որ սև եմ են չի նշանակում, որ մեծա։ Էլ էտ աղջիկան չենք մոտիկնամ, իլ հավազիս։ Ձյադա ես դուք ենաս պրիկ լաբատ կյանը, մեզ կյանես։ Ես ով հոտ հանեց, հմ։ Բարև Յուրիկ ձյա։ Բարև Վալոդիկ։ Յուրիկ ձյա ջա, ոնց ես։ Լրող մենուխ Վալոդիկ։ Իա, ապետ, լսել եմ կանիկան պասերա, հա։ Չէ, խի։ Ես բունգ եմ բարնել, այս կամ։ Մենակ սե նորմալ պասատ կանեմ, ապետ։ Баран не зря скончался. Вост. Шахтёр Карвела? А? А? Айша. Ой. Брат, эсто хут хата вонцем сира. Ай, ой, брат, шаш, ой. Коин трав. Афа, ами. Цхелу камоте. Есте са, есте са, есте са, и кажешко. И кажешко. Бобор. Най, кара, Фил Джонс из лаве, мама. Мама, бану, хелвенце, шучце, скрава. Ում ես, պատրամ, տաղաջան! Հայրենիք ես, ձյաց, հայրենիք ես! Ծնունդը չնորավոր, վենգեր ջա! Ծնունդը չնորավոր! Կնացինք ռաստով, գոլիվը դաստով! Նրանցից մեկը հիմանասկու գործանում, իսկ ինչի ես հասել դու, քո կյանքում? Ես իմ գալա, ես իմ շող բիզնա, ես եմ ստեղ ասում արա, ինչ հետը հայքո, ինչ մի շող, դիջե ուզբեք է խավարա ապելո։ Այ, են աղջկաներ էր եք տերին տուն ճամպում։ Է, ինչա, մի հատ կեղտոտ պոտանքի պաճարով սաղս վարակվան, կարա։ Ավատ ու բրիշ բան չջարծես, ալա։ Ալվորը, ու կուչ այլությունն է։ Սխալվում ես, ճաչ։ Բագին ես ով աշխարի լավագույն հարցակում։ Հուրա Մովսիսյան, ազիր ճան, դեմա ձեն նրատ, կազայք ու խուտբոլն այլ։ Արալա, թարգիլը մի ատտակավարի բարև է։ Միարա, որը սարև էտ նեգրը կո է չի։ Ամի դու ինձ ձերես կցան, թե ժեր գիրես։ Չի դզում, չէ։ Այֆոնով աղջիկ, հլը նկար ինձ։ Կնդոլը մար տեղեք, ծո։ Սյունիր ասենց, որ տղեր սուտ պնի կապիկիս տարմերվի։ Երկնքի բոլոր աստղերը քեզ եմ նվիրում, աստղերը, աստղերը բոլ։ Я был когда-то. Բաբայ արեմ, հարմոս կոպիկս վերջում ստեղ կլորվամ։
11 տարեկան հասակում տեսա Պամելա Անդերսոնի մերկ նկարն ու հասկացա, որ աչլիկ է։ Nigga, I'm 200% nigga. Nigga. Աբե, ասում եմ, գալիք նոր տարում Վրաստանից մանդարին չէ բերեմ։ Դո չէ, այ աղբեր, անցած տարի կարելոք բերեցի շախվա վավշի։ Ինչ հորո։ Սրքի արդի մեշմ։ Կիլերս մեծ աստում տանատ մեջ։ Ես տղայս մեզ աստում, որ ուրիշների տանդուսը մարի, ուրիշների երեխեքի տանցավը լինի։ Ես սիրում եմ դերին տերևները, իսկ դու իսկ ես դերին ջունը։ Հին գյումրվա ավայդուկների ձե ոտերը տակպայնը։ Ոսկե գրտակ եմ խնձում, պապա ջան։ Այ տես մանրի չրոլ ես գալի։ Ժողովուրդ, ես հորագուն չի, ես վարշա։ Հանգստացի լավ, քուն նա գնդակը։ Աս մարդի դակի։ Հորագ գյուրս։ Թե։ Ara koen drau srani cedo Cristiano in dran shtas. Amaz mi ara yus kagalaz. Տղեր, լավ, այդքան երկար մի նայեք, մեկ էլ տեսակ այդ աղջիկը ապակայում իմ քանիկը դարավ։ Ես, ձեր աղջկան, 5 անգամ, արդեն 4 ամիս, 50,000 պարտքեր։ Չհամարձակվես կպնել ինձ մահկանացուների թաքերին կպացկալոր առակա։ Ապրես, բրան։ Ականջես, ծով։ Մի անգամ նոտբուկս դրեցի կարպինի տան պոլի, անասուն իմացավ կշերկա կայնան վրեն։ Լավ, հմի ճղե ճղել ես, մի քիչ լավատես եղի, արդեն կամուստան ասել։ Հոլոս, ծերը։ Հորա մաման ասում էր էլի երկարաձև հակյայի հիազ։ Ուրցուս դուք է արա, ոտի վրած միլիոնն եք կորցնում։ Ինչ է ներքևի ոտքեն, ասա պեպ ձյաջան ասպա միած սոլիկ գրեք իրա հաշմին։ Համի պսեն բերնին։ Արայ սելի առնցիս սխել եք։ Պատմիր սրտի դարդերը, ես դարնամ քոնքերը։ Ես տվելը ինչ անեմ, տանեմ մնցնեմ ոպ։ Ոկուս համարն եք, նայի մատեք ես, մատեքը գնմա, աչ մատեքը գնմա ձախ, իմա մատեքը գնա ձախ։ Ես գնում եմ, դարդեր ես մոր առանում, որձնել եմ իմ յարի։ Այնի առաջ ալկակոլիկ։ Որձնել Արա մերնը մեն կարգախ, կուզար մտուշը խարձ եմ բրատ տերը, ես տանում եմ տու։ Ես իմա։ Պուչիկս պայտումա։ Ես սիրում եմ քո մեղավոր աչկերը խորը։ Բախի ես ներքև նայում։ Ոշը մեր։ Հլեսի տուր են ջահելին, վեկան ջահել։ Խեղտում ես արդեն, պապա ջան։ Արեն իմ սպյուրկայի պարեգամ, աղվոն բաներ ունեմ, լմե պեղ կանգար։ Բաց գոտ ուշտա, վիժու գոլավ կու։ Ինձ ասա ասա կո երա, ոս
که گندار Ara şevet es rakursis nahem em u jogem em vor arten manrit sksem es voch arten es sovel Ara es vratsum kogits es tarek te che arten chem dimanu Mush van igdi Hazar em aser yes gesh anjon chem yes tagayem Ara kangnel ek shncharakan shlangiro Ես ազիս կուզեիր տղամնայիր, բայց բանակ կնայիր, թե աղջիկ լինեիր, բայց ծննդաբերեիր։ Նենց արա տակի սիթին Երևան։ 100-ից 90 խփեմ, 80-ից 70 դե 60 էտա, ինչքան ուզես ենք խփենք։